ԱՄՆ դեսպանատունը հորդորում է խուսափել Երևանում Իրանի դեսպանատուն, Կապույտ մզկիթ եւ այլ վայրեր այցերից։ Ըստ ձեզ, ի՞նչ է այս հաղորդագրությունը նշանակում։ Սա նշանակում է, որ ԱՄՆ-ն միշտ այդ հաղորդագրությունները նման, ուրեմն, ժամանակահատվածում տարածում է, որ եթե ինչ-որ խնդիրներ լինում, իրանք միշտ ասում են՝ այստեղ է, մի գնացեք, քանի որ հիմա հայտնի է իրանա-իսրայելական այդ կոնֆլիկտը գոյություն ունի, իսկ նշված վայրերը դա Իրանի Իսլամական Հանրապետության վայրերն են, դեսպանատուն, Կապույտ մզկիթ, խափանում Իրանի հյուպատոսություն, այսինքն բոլոր այն վայրերը, որտեղ որ Իրանի ներկայացուցիչություն կա, ասում են՝ այդ տեղերը մի գնացեք։ Դա չի նշանակում, որ ինչ որ հետին միտք ունի, որ կարող է Իսրայելը այդ տեղերին հարվածի։ Ուղղակի իրանց մոտ ընդունված դա աշխատաձև է։ Ցանկացած, ուրեմն, կոնֆլիկտի դեպքում իրենք ասում են՝ այս տարածքը մի գնացեք, հա, ժամանակին ասում են՝ այ Արցախ մի գնացեք կամ Սյունիքի մարզ մի գնացեք, այսինչ գյուղի մոտ մի եղեք։ Դա նորմալ աշխատաձև է, դա ինչ որ հատուկ հետին նպատակներ չունի։